Անընդհատ եւ որդվո եւ հոգուսը քո ամեն։ Մի քանի օր առաջ Նեսոք Մաշտոցի Սահակ Պարթևի կամ Սուրբ Թարգմանիչների տոններ երեք են մեր թագավորի Աբգարի տոններ, հիշատակի օրներ, նաև նրա աղջկա և կնոջ հիշատակը, որ մեր մեծագույն և առաջին սրբերից են։ Եվ երբ որ մտածում ես, այսօր էլ Աստվածածնի գոտու գյուտն է, ճիշտն ասած այս տոնը մայր եկեղեցին այդքան էլ պաշտոնական տենց ճոխությամբ չի տոնում, որտև այդ գոտին գտնվում է Օրթոդոքս եկեղեցու մոտ, և այդ գյուտը շատ մեծ իրողություն էր, իրադարձություն էր, և տարօրինակ ձևով շատ ամբողջ աշխարհը խառնվեց իրար, որ գյուտը արեցին այդ գոտու, այսինքն մի ներդաշնակության տարօրինակ մի փուլ էր դա։ Այս աստվածամոր մասին մի քանի բառ ասեմ, որտեղ այսօր քարոզ ուրիշ բանի մասին է։ Այս աստվածամոր բարեխոսությունը հնենց են մարդիկ թշնամական ընդունում։ Մի օր մեկը ինձ ասում է, ինչ գիտես, որ երկինք գնացած սրբերը կարան բարեխոսեն, այդ էլ ասի, ունի ամոթը, այդպես բաներ մի ասա, կարան չարախոսեն էլ, որտեղ է գրած, ասի հայտնության գրքում, Սուհասեղանի տակի հոգիներն ասում են, «Էս ի՞նչ ես անում, Տեր Աստված, երբ պիտի մեր վրեժը սրանցից լուծես»։ Վրեժի են ծարավ այդ գլխատված հոգիները, և նրանք մեզ համար բարեխոս են, ասում են, «Էս ի՞նչ է կարչել այս ժամանակավոր անիմաստ կյանքից»։ Անենց ենք կպրշկել, ոնց որ պետք է միլիոն տարի ապրենք, մի տասը դրամ էլ հետներս պետք է տանենք, չեք կարա։ Աշխարհում շատ մարդիկ փորձեցին, բայց մի բան կա, որ սրանք տեղափոխվելով երկնքի թագավորություն մեր համար կարող են բարեխոսական աղոթք անել, խնդրել, աղաչել և պաղատել տիրոջը ողորմություն ու շնորհ իջացնելու մեր վրա։ Այս վերջերս ես մտախոհ էի, մտորում էի հավատքի մասին, ի՞նչ է այդ հավատքը, և այդ հավատքով ի՞նչ ենք մենք ուզում ուրիշներին ասենք, և ի՞նչը մեր հավատքի բուն էությունը։ Այս հավատքը շատ պարզ և միաժամանակ դժվար բան է։ Պարզի մասին վերջում կխոսենք, թե մենք ինչքան ճոռո ենք ներկայացնում ավետարանը, որ դիմացինը ի վիճակի չի լինում ընկալել։ Սա էլ մեր խճուճված, մճուճված վիճակն է, Տերը թող մեզ ողորմի։ Բայց հավատքը պետք չի այսպես զանազանություններ դնել, խառնել, խառնակել, հավատքը շատ ավելի պարզ բան է, քեզ քան մեզ թվում է։ Առաքյալը սահմանում է շատ հեշտ, հուսացած բաների հաստատումն է, չերևացած բաների ապացույցը։ Մենք հավատքի միջոցով ենք հասկանում, որ աշխարհները Աստծո խոստո ձևավորվեցին, այնպես որ այն բաները, որ տեսնվում են, չեն եղել դրանցից, որ երևում են։ Ես մի հատ ընկեր ունեի, շատ մեծ գիտնական էր, ասեց, պետք էլ չի, որ հավատաս, որ Աստված կա, որովհետև եթե դու քննում ես տիեզերքը, տեսնում ես, որ Աստված կա, այսինքն չերևացած բանը իսկույնի հայտ է գալի երևացածներով, և սա շատ բնական բան է, բայց հավատքը մի քիչ ավելի ուրիշ բան է, մի քիչ հետո ես եբրայեցիս թուղթը տարօրինակ բան է ասում հավատքի մասին։ Հավատով Աբելը ավելի գերազանց ծով մատուցեց Աստծոն, քան Կայենը, որով վկայություն ստացավ, թե արդար է,
Աստված վկայեց իր ընծայի մասին դրա միջոցով, թե եւ մահացավ, նա դեռ խոսում է։ Այ քեզ բան։ Աստվածաշունչը որ կարդաց Կայենի եւ Աբելի հավատի մասին ոչ մի բան չի գրում։ Բայց այստեղից, երբ որ Քրիստոսից հետո մարդը նայում էր, մարդը տեսնում էր, սրանք հավատքով գործեր արեցին։ Ինչն էր հավատքի գործը։ Աբելը քայլեր արեց, որ իր հերնումերն էին ցույց տվել։ Ասում են, երբ որ մենք մեղք գործեցինք եւ Աստծո օրենքը պահանջում էր, որ մեռնենք կամ հայրեն ավելի լավ բարգա սատկենք, պրծնենք, Աստված այդ բանը չարեց։ Մեր փոխարեն, քանի որ նույն օրը պիտի մեռնենք, զոհ արեց։ Եվ զոհը էսպես ու էսպես արեց, որ ավետարանում չի գրած։ Եվ երբ որ ուզեցին Աբելը եւ Կայենը Աստծոն մոտենան, Աբելը ճիշտ նույն ձևով վարվեց։ Սա կոչվում էր հավատք։ Ուրեմն հայտնությունը, որ իր ծնողները տեսել էին ու վկայում էին, այդ հայտնությունը կիրառեց կյանքում Աբելը եւ մինչեւ հիմա խոսում է և ասում, որ ինքը արդար է։ Ինչ է դա քրքիր բանը, այս հավատքը։ Իսկ Կայենը, քանի որ ծնողներից արդեն մեղքը ժառանգել էր, մտածեց, արի մի բան հնարեմ, ավելի լավ մեթոդ հնարեմ Աստծոն մոտենալու։ Դժբախտաբար այսօր մարդկությունը այս Կայենի մեղքից տարապում է, եվ մենք տեսնում ենք, թե ինչքան տեսակ-տեսակ բաներ ենք մենք հնարում ու հորինում։ Արդեն առաջի դարում, երբ որ առաքյալները քարոզում էին, սրանք մի վտանգավոր բան տեսան։ Տեսան մարդիկ հավատքը խառնում են իրենց զգացմունքների, տեսիլքների, երազների հետ եւ մի հատ քաոսային բաներ դուրս գալի։ Եվ սրանք որոշեցին, եկեղեցին ավանդույթ ունեցավ, թե ինչ է հավատքը։ Օրինակ, մի հատ օրինակ ձեզ բերեմ։ Երբ որ դուք բանասիրական գրքերը կարդաք, կտեսնեք առաջի դարում արդեն 20-ից ավելի ավետարան էին գրվել։ Եվ այս ավետարանը շատ հայտնի առաքյալների անունով էին, օրինակ Պետրոսի ավետարան, Թովմասի ավետարան, սրանք փոքր մարդիկ չէին, Հիսուսի առաքյալներն էին։ Եվ առաքյալները երկու բանի վրա զարմացան։ Առաջինը, ասում էին, ավետարան պետք չի գրել, Սուրբ Հոգին մեր մեջ է, ինքը մեզ կպատմի ավետարանը եւ մենք կքարոզենք։ Եվ տեսան Սուրբ Հոգու նշանները ունեցող շատ մարդիկ։ Հայերեն մի հատ գեղեցիկ բառ կա, բարդ բառ, ասում ամբախ քարոզում էին։ Շրանք ապշել էին, ասում էին, Հիսուսը երբեք այդպես բաներ չի ասել, ես ինչ եք քարոզում, ես ինչ եք պատմում, ձեր քարոզած ավետարանը հիչ կապ չունի Քրիստոսի ավետարանի հետ։ Արդեն առաջի ուղերձներում Պողոս առաքյալն ասում է, նրանք մեր անունով գրված թղթեր են դրել։ Ուրեմն գրում էին Պողոս առաքյալի անունով թղթեր, ուղերձներ եւ հղում էին տարբեր եկեղեցիներին, որպեսի մարդկանց մոլորեցնեն։ Եվ եկեղեցին շատ կարևոր համարեց, որպեսի ինքը ձևավորի մեր հավատքը։ Եվ այս հավատքով մարդիկ սկսեցին քայլել մինչև այսօր։ Բայց հիմա էլ մենք տեսնում ենք, տեսակ-տեսակ հավատքներ, ամբախ-զամբախ Քրիստոսի անունով խոսողներ, տարօրինակ խորթ ավետարանին Աստվածաշնչին բաներ քարոզներ, եւ մենք հուսահատ ենք ըլնում, ասում ենք մեղա Աստծո, սրանք էլ են իրենց ավատացյալ անվանում։ Հələ շարունակենք։ Հավատքով Ենովքը փոխադրվեց երկինք,
Մահը չտեսավ եւ Ենովքին չէին կարողանում գտնել, որովհետեւ Աստված փոխադրեց նրան։ Քանի որ փոխադրվելուց առաջ նրա մասին վկայվեց, թե նա հաճեցրեց Աստծո։ Իմ սիրելի եղբայր եւ քույր, եթե մեր հավատքը առողջ լինի, մենք այս երկրի վրա կարող ենք Աստծոն հաճեցնել, Աստծոն հաճելի կերպով այլե ապրել, քայլել եւ ընթանալ, եւ Տերը կարող է վկայել, այս մարդը ինձ հաճելի է։ Սա մեր հիմնադրույթներից մեկն է։ Բայց դեռ մենք տեսնում ենք, որ տարբեր հավատքի գործիչներ էլ կային, օրինակ Նոյը 120 տարի մի բանի հավատաց, իր ամբողջ ունեցվածքը ներդրեց, տապանը սարքեց, քարոզեց բոլորին, ոչ մեկը չհավատաց, չգիտեմ իր ընտանիքը հավատաց թե չէ, բայց իր նկատմամբ ունեցած հարգանքից դրդված եկան, մտան տապանը եւ փրկությունը ժառանգեցին ընդամենը 8 հոգի։ Բայց Աստված մեզ մի հատ ուրիշ բան էլ ցույց տալիս է։ Աստված ցույց տվեց այդ անասունները, բաները, որ հլը չէին այլասերվել, հլը իրար այդքան էլ չէին ուտում, խելոք եկան մտան տապանը։ Մենք տեսանք, որ մարդը հանճարեղ ու տաղանդավոր մարդը զրկված է բանական ընկալումից։ Ինչ ապացույց ունեին ջրհեղեղի, շատ պարզ ապացույց, ձեր կողքերը նայեք, այնք այսօր աշխարհը, բոլորը խոսում են խաղաղությունից, գալի հայերին ու ադրբեջանցիներին ասում են, խաղաղություն արեք, աշտություն արեք, լավ բան են ասում, բայց իրանք կարող են անեն, իրանց երկրներում, իրանց ընտանիքներում խաղաղություն կա։ Մենք մտածեցինք խաղաղության իշխանին Քրիստոսին դուրս կճամփենք եւ խաղաղություն կանենք։ Ես ձեզ ասեմ, որ մենք շատ սխալվեցինք։ Այս հորդորս ի՞նչ է այսօր, իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Ձեր կյանքի մեծագույն գործը թող լինի խաղաղության թագավորին, իշխանին Հիսուս Քրիստոսին ձեր սրտի մեջ, ձեր ընտանիքի մեջ, անենց բաներ մի արեք, որ Հիսուսը խռովի ու գնա, ու դուք մնաք առանց Աստծո, եւ ջրհեղեղի ջրերը կրակի ու ջրի նման կհարցակվեն ձեր վրա եւ ձեզ կոչնչացնեն։ Տերը թող մեզ ողորմությամբ պահի, ամեն։ Ես այդ դուք չգիտեք հայերը ինչ ծանր բաներով են ապրել 1960-70 թվականին, երբ որ Հայաստանում ազգային զարթոնք էր, վեր գացան մի խումբ մարդիկ, որ հեթանոսներ էին կոչվում, իրանց անունը հեթանոս էր, հետները խոսում էր, որ հեթանոս է, չէ, հեթանոսը Աստծուն ավատում, այս մարդիկ հեթանոս էին, Աստծուն չէին ավատում, սրանք սենց գրքեր էին գրում, եւ այդ գրքերի հեղինակները դարձան ակադեմիկոսներ, դոկտորներ, պրոֆեսորներ, ամբողջ գիրքը մի իմաստ ուներ, Մեսրոպ Մաշտոցը հայերեն տառերը չի ստեղծել, ոչինչ չէ։ Ինձ մի հատ շատ մեծ գիտնական կանչեց, դպրոցական էին, ասեց, գիտես, սենց բան է եղել հիմա, ասեցի, տենց պեղումներ եք արել, տենց քթել եք, նոր նյութեր ունեք, խանդած, այսինքն ուրիշ մեկը հրամայել է իրանց այտենց անիմաստ խոսքեր ասել։ Այդ ժամանակ մենք չգիտեինք հավատքը ինչ է։ Բայց ես ձեզ մի հատ բան ասեմ Մեսրոպ Մաշտոցի մասին։ Հենց մտնեք Պարսկաստան, կտենաք, որ Մեսրոպ Մաշտոցն է տառերը ստեղծել։ Ինչ կապ ունի Պարսկաստանը, ես մի քանի տարի առաջ գնացինք, չէ՞։ Գնում ես, տենում ես Պարսկաստանը, որ հազարավոր տարիներ մեծ թագավորություն էր, չէ՞, մինչև 1970 թիվը, հա՞, մեծ թագավորություն էր, չի կործանվել, իրանք իրանց են կործանվել, իս թագավորությունը տարեր չի ունեցել, երբ որ արաբները եկել Պարսկաստանը գրավել են, իրանց տարերն են դրել,
Սրանք էլ պակաս տարել են ունեցել 4-5 հատ, նստեն մարդկորեն դասավոր է, հնար է դրել են։ Դուք գնացեք պարսկական տարերը նայեք ու կիմանաք, որ Մեսրոպ Մաշտոցը փոքրիկ Հայաստանի համար մեծ բան արեց, տարեր հնարեց։ Եվ այս տարերը սկիզբ դրեց հայ մշակույթին, հայեցի մտածողությանը, հայեցի ընկալումը և հայեցի քրիստոնեությանը, որը մեր համար և աշխարհի համար այսօր կասեմ շատ թանկարժեք է։ Մենք երբեմն շփվում ենք մարդկանց հետ, բարդ բառեր ենք խոսում հավատքից։ Այսօր մենք ուզում ենք ձեզ պատմենք, թե դուք ինչ պետք է խոսեք։ Մենք պետք է հավատքից բաներ խոսենք, և այդ բաները ավետարանում գրված են։ Այնքան հետաքրքիր բաներ է գրած ավետարանում։ Մի քիչ օտար բառեր շատ եմ ասում, բայց գրած է, թե ինչ է հավատքը, և աշխարհում ամենադմբլո մարդը, ամենաանգրագետ մարդը, ամենակրթություն չունեցող մարդը կարա իսկույն հասկանա, և մենք չպետք է նայենք մարդու կոչումներին, պաշտոններին և բարդ հավատք քարոզենք։ Ուզում եմ Հիսուսի քարոզած պարս ավետարանը մենք էլ քարոզենք, կարդամ։ Ոչ մի մարդ երկինք չի բարձրացել, Հովաննու ավետարանի երրորդ գլուխն է, բացի նրանից, որ երկնքից ցած իջավ, հենց մարդու որդին, որ հիմա էլ երկնքում է։ Եվ Հիսուսը պատմում է, թե մենք ոնց պետք է ավետարանը քարոզենք անծանոթ մարդու։ Կարող է դուք մեկին ասեք, գիտես, սենց հավատքով իմանում ենք, որ այս աստղերին նայելով ամեն ինչ օրինաչափ է, աստված կա և այլն, բայց Հիսուսը տես բաներ չէր ասում, թեև դրանք ավետարանում գրած է։ Հիսուսը մեզ սովորացնում է, ինչպես պատահական մարդուն խոսել բուն ավետարանից։ Հիմա տես ինչ ասում։ Ինչպես Մովսեսը անապատում օջը կոցը բարձրացրեց, այդպես էլ պետք է մարդու որդին բարձրացվի, որպեսի ով որ նրան հավատում է չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Մի քիչ հետո կտենանք, թե ինչպես Մովսեսը բարձրացրեց։ Բայց հիմա պարզ ավետարան, որդին մարդով բարձրացել է, հաչը, հաչ չունենք ստեղ, հենա, վերևնա, այս հաչը բարձրացել է, ասում է, հեծ նայես կարաս փրկվես, տենց բան կրնի, կրնի, ես ինչ գիտեմ կրնի, ստեղ ագրացել, կարդամ նորից լսի, ով որ նրան հավատա չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն եթե դու միատ նայված գցես խաչի վրա և անկեղծ սրտով հավատաս, որ էդի Աստծո բարձրացված Հիսուսի խաչը նա պիտի փրկվես։ Բայց հարցը առաջանում, Մովսեսը ինչպես օձը բարձրացրեց անապատի մեջ։ Ուրեմն հրեաները գնում էին, միշտ որ հրեա ասում ենք, Աստծո ժողովուրդ պատկերացնենք։ Սրանք իմաստուն մարդիկ էին և տենում էին լիքը օձեր, բայց այս օձերը իրանցից փախնում էին, բայց հենց սկսեցին մեղ գործել, տրտանջալ, անպատվել Աստծուն, այս օձերը փոխանակ փախնեն, հետ էին գալիս սրանց կծելու, և հազարավոր մարդիկ օձերի պատճառով նեղություն կրեցին, մեռնում էին։ Ժողովուրդը գնացին Մովսեսին լացելով, ասեցին Մովսես, մենք մեղք ենք գործել, պղծություն ենք արել, մենք տրտմնջացե, քրտմնջացե, անպատվել ենք մեզ փրկող, արարող, Եգիպտոսի դաժան լծից դուրս բերող Աստծո առաջ, մի բան արա, այս օձերը թողեն գնան։ Մովսեսը խիղճը շատ քաղցր տենց մարդ էր,
Նեղվեց, սկսեց աղոտ քանել, Աստված ասեց, չէ, այդպես չեմ անելու։ Ասեց այդ խայթող օձերն ու կարիճները չեմ վերցնելու։ Հավատացյալները շատ են աղոտ քանում, որ Աստված մեղքը իրանց մեջից վերցնի, հանի, փոխի, դզի, փչի, մեզ մի հատ նոր մարդ սարքի, բայց Աստված ինչ է ասում, ասում է օձերն ու կարիճները թողելու եմ, բայց միջոց տվեց, եղանակ հնարեց մեթոդ, որ այդ օձերն ու կարիճները չսպանեն մարդուն, ինչ ասեց, ասեց մի հատ փայտ վերցրեք, վերեն էլ մի հատ օձ պղնձից սարքեք կախեք, պատկերացրա հիմա ես ու դու Մովսեսնեք, նա փետենք ճարում ես, ես փետենք հանենք ընդենք, մի հատ է պղնձից ես բան չլնի, ես ակնոցի նյութը կարանք, պղինձ էլի, հանես սենց կախես, ասես ժողովուրդ, ում որ օձը կծում է, թո գա ես փայտին նայի կլավանա, ես կասկացում եմ, որ բոլորը հավատացին դրան, երևի ասում էին այ մարդ, լավ էլի, հասկացանք, հասկացանք, Աստված զորավոր Աստվածը, հզոր Աստվածը, հավիտենականության հայրն և խաղաղության իշխանը, այդ Աստվածը գառնուկի արյունով մեզ հանեց Եգիպտոսից, լավ հիմա մի հատ թելեն դրե, օձը ինձ կծելա, թույնը մեջս է, ես նայեմ, ինչ, ինչ, բայց մարդիկ դուրս եկա, եկան ասեցին, գիտես ես նայել եմ, իսկականից լավացել եմ, ջանս չեն ճղի Արունս հանե, այդ ժամանակ տենց էիր անում, ոչ մի դեղել չեն դրե, դեղաբույս չեն ծեծ է դրե վերքիս վրա, ես լավ եմ, մայս, մարդն ասում է, այմ արդ ինձ կծել է, նա ինչ է, մի քանի մետր է, էլի վրանիցս դուրս գամ, այդ փետին նայեմ, հա ասում է, դու սարի, ես դուրս եկա լավացա, և ամբողջ բանակը սկսեց խոսել, տարօրինակ է, բայց փաստ է, ում որ օձը կծում էր, և թույնը ներառել էր իր մարմնի մեջ, դուրս էր գալիս, նայում էր ու լավանում էր, ես որ ձեզ պատվում եմ կոչվում է բարի լուր։ Եվ ինչպես Մովսեսը օձը բարձրացրեց, Աստծո ասելով, Աստծո կարգադրելով, Աստծո հաճությունով Մովսեսը փայտը բարձրացրեց և մի պղնձի կտոր կախեց, օձը դրեց վրան։ Փիլիսոփայությունը, մարդկային ընկալումը չէր կարող բժշկություն լինել, բայց մի հայացք, որ նայեր, դու կփրկվեիր։ Այս բանը, որ ձեզ պատմում եմ, կոչվում է բարի լուր։ Մենք երբ որ մեր չճանոցած մարդկանց, խորը ծանոթ չեղող մարդկանց կամ լավ բարեկամներին, որ ուզում ենք ավետարանը քարոզենք, ճիշտ էսպես քարոզենք։ Աստված ուզեց իր կամքը հայտնեց, Աստված խաչը դրեց Գողգոթայի սարի վրա և Հիսուսին այդ խաչից կախեց, ով որ նրան նայի, ով որ նրան հավատա, հավիտենական կյանք պիտի ունենա։ Ես շատ էի սիրում խաչը, բան տունը տենց խաչ բան էինք, սարքևս չի հավատում, իմ հավատի դժվարությունը հենց Աստվածամայրն էր, ասում էի, ոնց կարա մի հատ կնիկ Աստված ծնի, ոնց կարա այդ Աստվածը գա և այդ մարդու որովայնում հայտնվի, ով դիեզերքը ստեղծող Աստվածը, նրանով ամեն բան ստեղծվեց, այդ Աստվածը հայտնվել է մի հատ կնոջ արգանդի մեջ, սա կոչվում է անտրամաբանական, մարդկային ուղեղը չընկալող մի պատմություն, որը մենք իմանում ենք հավատքի միջոցը։ Եվ ես մի օր այդը ասեցի մտքիս մեջ,
Այդտեղ ասի, եթե ծնվող Աստված է, քարի մեջ չէ կարա ծնվել։ Աստված կարա գնա մի հատ քարի մեջ, այս բաժակի մեջ մարմին առնի, որ կարա ինչ եղել։ Հայմար թողեն գույսի մեջ ծնվի, ինչ ես պատասխան։ Պատաս գալու տեղը սկսեցին նայել խաչին, հավատքով մոտենալ ես ամենին, և Աստված հայտնվեց մեր սրտի մեջ, իմ սրտի մեջ, իմ կյանքի մեջ։ Չգիտեմ, բոլոր ինչքան մարդկանց ապաշխարության վկայություն եմ լսել, տարբեր են, ինչի, որտեղ մարդը տարբեր է։ Մենք սաղաս իրար նման ենք, երկու աչք ունենք, երկու քիթ ունենք, կամ մի քիթ, երկու ռունգելով, մի հատ բերան ունենք, երկու ականչ ունենք, մարդ ենք էլի, որոշ նման ենք իրար։ Եվ ես ներշնչվածության ուժը մեր մեջ շատ մեծ է, օրինակ դպրոց եմ գնում, ձեր էի բարձրացնում, ասում ենք ընկեր Միրզյան, այդ ոնց է կապիկների ճակատը, մազկա մերը չկա, որ կապիկից ենք էլի առաջացել, ասում ենք չի հասկանում, կապիկները այնքան են մտած են ճակատի մազերը թափվելը։ Հա էլի ճիշտ է էլի, աստորեն մենք կապիկ ենք էլի։ Ես հերս, որ տուն էի գալի, գրքերը կարդում էր իմ դասագրքերը, մի որ ասեց այդտեղա, ես չգիտեմ, թե դու դպրոցում ինչեր ես խոսում, յանի պարատի բաներ էլի, բայց իմ հերը, իմ պապը, իմ պապու պապը կապիկ ճեղ է, հետի չասես, ես տան մեջ այդ բարերը չասես, ես դեղ չի հասկանում, ինչ վատ բանա կապիկը, կարակ կապիկից է լնենք, բայց ես գիրքը, որ եսօր ձեզ բաժանելու են կամ տնելու են, ընդե չգիտեմ ոնց են անելու, որ վերցնեք, ինչ հետաքրքիր բանը ասում, ասում է, եթե մեր ես մատները անասունների նմանալներ, մենք իրար ձերքը նայելուց կսզվենք, հլը անը ձերքը հետ անայի, ինչ սիրուն աղջի։ Ուրեմ է, իս ինքան ստեղ բկաններ կլնեիր, զզվեիր քո ձերքին նայելու, հետո չէիր կարա գրիչ վերցնեիր, հետո չգիտես ինչի քո բութը հակառակը չորս մատերին, որ վերցնես, սա Աստծո փառքն է։ Բայց մենք ինչ ենք անում, մենք մարդկանց բռնում ենք, մեր հասկացած չհասկացած բարի լուրը ուզում ենք պատմենք, փոխանակ ինչ ասենք, ասենք, խաչը տենում ես, Հիսուսը խաչի վրա մեռել է, ով որ հավատա, ով որ նայի, պիտի փրկվի, ոչ միայն պիտի փրկվի, այլ հավիտենական կյանք ունենա, ուրեմն ես դու, մեր հարազատներն ու բարեկամները, ովքեր անկեղծ սրտով նայել են խաչին, դու մի նայեք, հո ունեցած դժվարություններին, բարդություններին, ընտանիքիդ մեջ եղող ճգնաժամերին, եթե հավատաս, եթե անկեղծ սրտով նայես, անշուշտ պիտի փրկվես և հավիտենական կյանք ունենաս, սա կոչվում է հավատք, այս հավատքն է, որ առաքյալը ասում է, ի՞նչ է նա, որ ձեզ հաղթանակ է տալու այս աշխարհի մեջ, մեր Վարդանիս, Նարայիս, Սիրանի հայրիկը մահացավ, թաղման էինք, գնացել էինք, հոգե հանգստին, քահանան աղոտ քահանան, ասում են, այս մարդը ճանապարհ ունի գնալու, գնալու է երկնային Երուսաղեմ, ի՞նչ գիտեն, քահանան ասում են, նոր եմ հաղորդություն, տվեմ մի քանի ժամ հետո մահացել է, ինքը մեղա էր գալի, ինքը անկեղծ սրտով մեղա էր գալի, այսինքն, երբ որ մենք մեկին տեսնում ենք մահացած, ուրախությամբ ասում ենք, ով իմացել ես ինչ է եղել, իսկ մարդը հեսա գնում է վերին Երուսաղեմ, մեր բոլորիս տեղն անդեղ, եվ ես Երուսաղեմ գնալու մեր եղբայրների քույրերի ճանապարհը այդ հաղթող խաչով, նրանք, ով որ հավատան, նրանք, ով որ նայեն, անշուշտ պիտի փրկվեն, Տերը մեզ
Փրկության բարի լուրը անկեղծ սրտով մեր բարեկամներին, ազգականներին, մեր կողքիններին տանելու, մեր ճոռոմորո բարդ խոսակցությունները, մեր իմաստությունը մի կողմ դնելու, պարզ հստակ ավետարանը քարոզելու մեր շնորհքանին։ Հիմա մենք Տեր ողորմյանը պետք է երգենք, եթե մենք այսպես սխալ անճիշտ բաներ ենք քարոզել, Աստված թող մեզ ների, ողորմի, խղճա, պարզ ավետարանը քարոզելու հավատքով մեղքին, աշխարհին հաղթելու մեզ շնորհ պարգևի, ամեն։